Բարի լույս, բարի աշտանային առավոտ իմ շատ սիրելի հեռուստադիտողներ, Կոտայք հեռուստաընկերության եթերում իր աշխատանքն է սկսում ամենապոզիտիվ, ամենաժամանցային հաղորդումը բարի լույսը, իսկ ես Ալիտա Եղիազարյանս ամենադրական տրամադրությամբ սկսում եմ այսօրվա եթերը։ 97 տարի առաջ այս օրը կինոյի պատմության մեջ հեղափոխական իրադարձություն եղավ։ Նյու Յորքի Կոլոնի թատրոնի էկրանին առաջին անգամ ցուցադրվեց Steamboat Will մուլտֆիլմը։ 8 րոպեանոց մուլտֆիլմում առաջին անգամ կերպարների շարժումները լիովին համաժամանակացված էին երաժշտության եւ ձայնային էֆեկտների հետ։ Սա այն ժամանակների համար հեղափոխական մոտեցում էր եւ հենց այդ կարճ մուլտֆիլմում առաջին անգամ հանդիսատեսը հանդիպեց ծիծաղաշարժ աշխուժ Միկի Մաուսին, որի հետագայում վերածվեց ոչ միայն Դիսնեյի խորհրդանիշին, այլև համաշխարհային մշակույթի ամենահայտնի կերպարներից մեկի։ Այդ մուլտֆիլմը ոչ միայն մեծ հայտնություն բերեց Դիսնեյին, այլ նաև բացեց անիմացիայի զարգացման մի նոր ուղի։ Այս պատկերացումները ամեն ինչ փոխեց, դրանից հետո անիմացիան դարձավ կինոարվեստի լիիրավ ճյուղ, իսկ Միկի Մաուսը սերունդների սիրելի կերպար է, եւ այո, այն մինչև այսօր սիրելի է թե մեծերի եւ թե փոքրերի կողմից։ Հարգելի հեռուստադիտողներ, այսօր նոյեմբերի 29-ին նշվում է նաև երեխաների օրը։ 1954 թվականին ՄԱԿ-ի գլխավոր անսամբլեան կոչ արեց բոլոր երեխաներին միանալ եւ 1956 թվականից սկսվեց նշվել այս օրը։ Օրվա նպատակն է բարելավել երեխաների բարօրությունը, ինչպես նաև ամրապնդել ՄԱԿ-ի տարբեր երկրներում երեխաների պաշտպանության համար իրականացվող աշխատանքները։ Գլխավոր անսամբլեան իր բանաձևում նշում է, որ երեխաների համաշխարհային օրվա ընդունումը միայն եւ միայն կամրապնդի ազգերի միջև համագործակցությունն ու համերաշխությունը։ Երեխաների համաշխարհային օրը տարբեր կազմակերպություններ եւ ընկերություններ կազմակերպում են տարբեր միջոցառումներ։ Հարգելի հեռուստադիտողներ, այս պահին առաջարկում եմ լսենք հաճելի երաժշտություն, մի փոքր ընդմիջենք, վերադառնանք եւ ես արդեն ներկայացնեմ մեր այսօրվա հյուրին։ Մենք վերադարձանք հարգելի հեռուստադիտողներ եւ արդեն շտապ եմ ներկայացնեմ մեր այսօրվա հյուրին եւ այսօրվա մեր հաղորդումը լինելու է սպորտային, քանի որ այսօր մենք զրուցելու ենք Հայաստանի բադմինտոնի ֆեդերացիայի պատանեկան հավաքականի մարզիչ Լիլիթ Պողոսյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց եք Լիլիթ ջան։ Շատ լավ, շնորհակալ եմ դուք։ Շատ լավ եմ, շնորհակալ եմ։ Եվ այսօր խոսելու ենք շատ հետաքրքիր մի սպորտաձևի մասին, որը մեծ ճանաչում ունի, բակից սկսած երեխաները կարծես թե խաղում են, բայց մինչև մեր բուն զրույցին անցնելը մեր ավանդական հարցով սկսենք զրույցը, ինչպես եք սովորաբար սկսում ձեր առավոտը հատկապես սպորտում լինելով։ Ես ընդհանրապես առավոտները շատ եմ սիրում, միշտ պարտադիր սկսում եմ նախաճաշով, հետո իմ պրոֆեսիոնալ կարիերայից սկսած իմ սովորությունը պարապմունքները, մինչև հիմա պահում եմ մարզազրահ հաճախելը եւ ինքս իմ մասին հոգ տանելը, այնպես որ նախաճաշ ու մարզազրահ պարապմունքներ ամեն օր։ Դուք բադմինտոնի ֆեդերացիայի մարզիչ եք, բայց միջև մարզիչ լինելը այ հետաքրքրվածություն է այս սպորտաձևի հանդեպ, ինչպես ձեզ մոտ առաջացավ, որ սկսեցիք զբաղվել ու արդեն հիմա մարզիչ եք։ Բադմինտոնը եղել է իմ ընտանիքում միշտ, քանի որ եւ իմ հայրը եւ իմ հորաքույրը պարապել են բադմինտոնով, իմ հորաքույրը եղել է սովետական միության չեմպիոն, իսկ հայրս միշտ շարունակել է եւ մարզական եւ մարզչական կարիերան, մինչեւ հիմա էլ ինքը հանդիսանում է գործադիր տնօրենը մեր ֆեդերացիայի, այնպես որ մենք ոնց որ միշտ եղել ենք բադմինտոնի մեջ ու ես ոնց որ ուրիշ ոլորտ չէի ուզում ընտրել, քանի որ դա է եղել, հենց փոքրուց դա եմ տեսել։ Այ փոքրուց երեխաները խաղում են, բայց ավելի պրոֆեսիոնալ մոտենալու համար ինչ հիմնական այսպես խորություն ունի այս սպորտաձևը, որ պետք է այլ ավելի լավ տիրապետել։ Երբ որ երեխեքը նոր են գալիս, օրինակ մեզ մոտ պարապելու, շատերը գալիս են ուղղակի ժամանակ անցկացնելու, բայց իհարկե դա ուրիշ է պրոֆեսիոնալ ավելի գնալու համար պետք է անընդհատ պարապել, օրական նույնիսկ 2-3 անգամ ու նվիրվել սպորտաձևին, այնպես որ մենք ուրախ ենք եւ ժամանակ են ուզում, լավ ժամանակ են ուզում անցկացնել եւ նաեւ պրոֆեսիոնալ են ուզում շարունակել, բայց դրա համար մեծ ջանքեր են պետք, որպեսզի կարողանան դիմանալ սպորտի դժվարություններին։
Իսկ այս սպորտաձևում, երբ որ ցանկանում են սկսել զբաղվել երեխաները, որ տարիքից կարող են գալ, յուրաքանչյուր տարիքից կարող են գալ։ Հիմնականում մենք խորհուրդ ենք տալիս 6 տարեկանից, 6-ից 7 տարեկանից, քանի որ սպորտաձևը շատ կոորդինացիայի հետ կապված բարդույթներ ունի, դրա համար ամենա տենց լավ տարիքը 6-7 տարեկանից, երբ որ իրանք արդեն դպրոց են գնում ու արդեն սկսում են մտածել եւ տակտիկապես եւ տեխնիկապես այդ ամեն ինչը որպեսզի ավելի հեշտ լինի իրենց համար։ Դուք պատանեկան հավաքականի մարզիչն եք եւ այսքան տարի մարզիչ լինելով ինչ եք նկատում վերջին շրջանում այս սպորտաձևի հանդեպ ինչպիսին է հետաքրքրվածությունը տղաների թե աղջիկների հանդեպ է ավելի շատ մեծ։ Հիմնականում միշտ չգիտեմ ինչի միշտ եղել է աղջիկները, որ աղջիկներն են ավելի հետաքրքրված եղել, բայց վերջին տարիներին նաեւ տղաներն են գալիս։ Իրականում շատ մեծ փոփոխություն տեղի ունեցավ եւ ծնողների կողմից հետաքրքրությունը, երբ որ մեզ մոտ Երևանում վերաբացվեց Երևանի թենիսի եւ բադմինտոնի մանկապատանեկան մարզադպրոցը Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ, այդ ժամանակ արդեն նույնիսկ կողքից քայլելով մարդիկ հետաքրքրվում էին ու հիմա ունենք եւ հավասար քանակով եւ աղջիկներ եւ տղաներ, ինչը շատ հիանալի է մեր համար։ Իսկ ինչ եք նկատում այս վերջին շրջանում որքանով է այս սպորտաձևը մեր երկրում զարգացած միջազգային մակարդակի առումով եւ ֆեդերացիայի այսօրվա գործունեության հիմնական քայլերը, որ էլ ավելի ճանաչելի դառնա, որն է։ Վերջին երևի կարելի ասել 5 տարիների ընթացքում, այսինքն COVID-ից հետո ահագին մեծ հետաքրքրություն սկսվեց մարդկանց շրջանում, ես չգիտեմ ինչի հետ է կապված դա, բայց պատճառներից մեկը հենց այդ մարզադպրոցն էր, սկսեցինք ավելի շատ միջազգային մրցաշարերի ուղարկել երեխաներին եւ ֆեդերացիայում նույնպես սկսեցինք տարբեր պրոյեկտների ոնց որ առաջ գնալ, բերել Հայաստան, բադմինտոնի եվրոպական կոնֆեդերացիայի հետ համագործակցելով, մենք հիմա այս տարի հենց անցկացրել ենք եւ մրցավարական կուրս եւ մարզչական կուրս եւ նաեւ 2 հատ միջազգային մրցաշար ենք անցկացրել Երևանում, ինչը շատ մեծ հաջողություն է մեր ֆեդերացիայի համար ու այդպես մանր քայլերով ուզում ենք առաջ գնալ անընդհատ ու երեխաներն էլ դրանից մոտիվացվում են։ Իսկ ինչ արդյունքներ գրանցեցիք այս վերջին շրջանում իրականացված միջազգային մրցաշարերից Հայաստանի։ Ուրեմն եւ հունիսին ենք կազմակերպել եւ հոկտեմբերին քաղաքապետարանի աջակցությամբ, իսկ հունիսին մենք ինքներս մեր ֆեդերացիայով մեր Հայաստանի մասնակիցները ունենք եւ Երևանից, Իջևանից, Վանաձորից, Գյումրիից եւ Սպիտակից տվյալ քաղաքներն են, որոնք անցկացնում են բադմինտոնի մարզումներ մարզադպրոցներում եւ բոլոր երեխաներն էլ ահագին մեծ արդյունքներ ցույց տվեցին առաջին, երկրորդ, երրորդ տեղերում բոլոր իվենթներում ունեինք հայ մարզիկներ, ինչը շատ ուրախալի է եւ նաեւ միջազգային մրցաշարեր, երբ որ ուղարկում ենք, օրինակ այս ամառ ունեինք Բաթումիում միջազգային մրցաշար, ունեինք Բուլղարիայում միջազգային մրցաշար եւ այնտեղ եւ առաջին, եւ երկրորդ, եւ երրորդ տեղերում ունեինք մասնակիցներ։ Իսկ Հայաստանում իրականացված միջոցառմանը որ երկրներից էին եկել մեզ մոտ եւ նաեւ ամենաուժեղ մրցակիցները որպես մարզիչ լինելով մեր Հայաստանի հանդեպ ովքեր են եղել։ Ուրեմն հունիսին ունեինք եւ հոկտեմբերին ունեինք 4 երկրներ մասնակից։ Հունիսին եկել էին Վրաստանի հետ մենք շատ բաց ընկերություն ենք անում, ինչը հիանալի է, որովհետեւ երկուսս էլ առաջ են գնում սպորտում։ Վրաստան, Կիպրոս եւ Մալդիվներից մեկ աղջիկ էր եկել, որը բավականին բարձր մակարդակի խաղացող է, որպես ասիական երկրների ներկայացուցիչ, եւ Կիպրոսից էլ մոտ 24 մասնակից ունեինք, նույնպես բարձր մակարդակի խաղացողներ էին, իսկ հոկտեմբերին նույն Վրաստան, Կիպրոսն էին եւ նաեւ եկել էր Ղազախստանի մասնակիցները, որոնք նույնպես բարձր մակարդակի են ու ինձ համար որպես մարզիչ շատ ուրախալի է տեսնել, որ մեր երեխեքը արդեն այն մակարդակին են հասել, որ այդ բարձր մակարդակ համարվող երկրների հետ հավասար պայքարում են ու նաև հաղթանակներ են գրանցում։
Իսկ մրցումներից առաջ ինչպես որ սովորաբար գալիս են երեխաները սովորելու, ինչով է տարբերվում այդ մրցումներին մասնակցել, ինչպիսի տեխնիկաներով եք աշխատում երեխաների հետ։ Հիմնականում մրցումից առաջ աշխատում ենք ավելի տակտիկական վարժությունների վրա, իսկ երբ որ մրցումներ չկան, օրինակ հենց այս պահին այդ ընթացքն է, երբ որ մինչև մարտ-ապրիլ մենք մրցում չենք ունենալու, հիանալի ժամանակ է աշխատել տեխնիկայի վրա եւ նոր ինչ որ հմտություններ երեխեքը որպեսզի զարգացնեն, իսկ հենց մրցաշարերի ժամանակը երբ որ գալիս է 1-2 ամիս առաջ սկսում ենք ավելի տակտիկական մտածելակերպ զարգացնել եւ խաղային տարբեր վարժություններ կազմակերպել։ Այդ նոր տեխնիկաներ սովորելու եւ երեխաների մեջ նաեւ զարգացնելու համար կան նաեւ համագործակցություններ միջազգային մարզիչների հետ, ֆեդերացիաների հետ եւ գալիս են նրանք նաեւ իրենց փորձով կիսվում են։ Հենց այս ամառ օգոստոսին մենք մարշական կուրս Երևանում անցկացրեցինք նորից բադմինտոնի Եվրոպական կոնֆեդերացիայի հետ համատեղ։ Դա աշխարհի ֆեդերացիայի BWF-ի level 1 ամենացած, 3 մակարդակներից ամենացածր առաջին քայլն էր մեր մարզիչների համար։ Ունենք մոտ 15 մարզիչներ, որոնք մասնակցեցին եւ հիանալի արդյունք էր դա, որովհետեւ բոլոր մարզիչները հիմա պատրաստ են աշխատելու ու այսպես ասած մարզադպրոցներ ենք ման գալիս, որպեսզի իրենք էլ սկսեն աշխատել։ Ես երբեմն հրավիրում եմ այդ մարզիչներին, որպեսզի մեր մարզումները նայեն, ինձ օգնեն, որպես այսպես ասած ասիստենտ մարզիչներ ու ինձ թվում է դա ամենաառաջին քայլն էր, որ այլ ավելի սկսենք զարգացնել երեխեքի մեջ մոտիվացիան եւ սպորտը ընդհանրապես առաջ տանենք Հայաստանում։ Իսկ երբ որ միջազգային մրցաշարերի եք մասնակցում եւ նաեւ փորձով գալիս են մարզիչները կիսվում են նոր տեխնիկաներ սովորելու առումով, ինչ թերություններ նաեւ ունի այս սպորտաձևը մեր երկրում եւ էլ ավելի զարգացնելու համար ինչ քայլեր է անում ֆեդերացիան։ Ուրեմն թերություն չի ասի, բայց այս պահին ոնց որ բադմինտոնը անընդհատ առաջ է գնում եւ Եվրոպայում եւ Ասիայում, բայց ավելի շատ Ասիայում, ու ոնց որ մենք էլ որպես մարզիչներ, որպես խաղացողներ, երբ որ նայում ենք բարձր մակարդակի մրցաշարեր, որոնք ամեն շաբաթ տեղի են ունենում, ոնց որ անընդհատ ինչ որ նոր հետաքրքիր տեխնիկաներ, նոր մտածելակերպներ խաղի ընթացքում դա տեսնում ենք, ու հիանալի է, երբ որ ունենում ես ծանոթներ, ընկերներ ուրիշ երկրներից, որոնք նույնպես դրա մեջ են ու այսպես ասած ես Հայաստանում ինձ մի քիչ դժվար է, որտեվ ոնց որ քիչ ենք մենք մարզիչներով ու sense շատ դուրս չեն գալիս դեպի միջազգային ասպարեզ ու երբ որ շփվում ենք մյուս մարզիչների հետ, իհարկե դրա մասին անպայման քննարկում ենք նոր տեխնիկաներ եւ այլն ու սովորում ենք։ Ես անձամբ Դանիայում եմ մարզվել 2 տարի ու հիմա երբ որ հետ եմ վերադարձել, փորձում եմ ինչքան հնարավոր այդ նոր տեխնիկաները ներմուծել Հայաստան ու ինձ թվում է երեխաներին դա դուր է գալիս, ինչը ամենակարևորն է։ Իսկ երբ որ երեխաները նոր են գալիս այս սպորտով զբաղվելու, սկսնակին ինչ հիմնական սխալներ են նրանք կատարում, որի փորձում եք նաև շտկել նրանց։ Ես կասեմ երևի ամենամեծ սխալը, ասենց ասած, որ բոլորը ուզում են վազեն բադմինտոնում, բայց բադմինտոնը ամեն ինչ կապված է ոտքերի աշխատանքի հետ ու բալանսավորված ոտքերի աշխատանքի, որ անընդհատ քայլերով պիտի գնան եւ այլն, ու ոնց որ երեխեքը ուզում են ավելի ակտիվ վազելով եւ այլն ուրախ ժամանակ անցկացնեն, բայց այս սպորտաձևում նաեւ պիտի շատ բալանսավորված լինես ու ինքդ քեզ կարողանաս կառավարես։ Դրա համար մի քանի ամիս անցկացնում ենք, որպեսզի երեխաներին սովորացնենք այդ կառավարումը, ինքնակառավարումը։ Ինքնակառավարումը նաեւ մարզիչների ամենամեծ գործունեությունը, մարզիչները պետք է լինեն նաեւ հոգեբան երեխաների համար, եւ որ երեխաները հատկապես սկսնակ են, նոր են մուտք գործում եւ եթե մասնակցում են ինչ-որ մրցումների կամ միջազգային ֆեդերացիաներում կազմակերպված այլ միջոցառումների եւ ցանկանում են հատկապես սպորտում մեծ է այն ցանկությունը, որ հաղթեն։ Այ պարտություններից հետո շատ հաճախ ընդգծվում են։ Այդ որպես մարզիչ ինչպես եք նրանց հետ նաեւ հոգեբանորեն աշխատում։ Ես հենց պարապմունքներից սկսած փորձում եմ իրենց ոնց որ ասել, մոտիվացնել անընդհատ, որ մենք այս ամեն ինչը անում ենք, մենք սպորտի մեջ ենք, մեր սիրած սպորտի մեջ ենք, որովհետև ուզում ենք հաճույք ստանանք այդ սպորտից, վայելենք մեր անցկացրած ամեն վայրկյանը այս սպորտի մեջ։ Ու ես նույն ձևով եմ ինքս որպես խաղացող ժամանակ նույն ձևով եմ մտածել ու հիմա ուզում եմ դա մտցնել մեր երեխեքի մտածելակերպում, որ
Այս ամենը շատ կարճ ժամանակ է տևում սպորտը, այսինքն 25 Հայաստանում կարելի ասել 20 տարեկանում արդեն վերջացնում են, տղաները գնում են բանակ, աղջիկները սովորել եւ այլն։ Դրա համար փորձում եմ ամեն կերպ, ամեն վայրկյանը իրենց տոն դարձնել պարապմունքներում, ու երբ որ նույնիսկ իրանք պարտվում են մրցաշարերում եւ այլն, դա աշխարհի վերջը չի, ու չգիտեմ, իմ երեխաները կարծես թե դա սկսել են հասկանալ վերջին տարիների մեր պարապմունքներից, ու ամեն օր մենք ամեն պարապմունքում ուղղակի հաճույք ենք ստանում այդ մարզումներից, դա է ամենակարևորը։ Այ երեխաները եթե գալիս են ուզում են սովորել, բայց հետագայում ցանկություն չունեն այս սպորտով շարունակելու, նա բացի սպորտ լինելուց բադմինտոն է, ինչ է տալիս երեխաներին ու նաև մարդկանց։ Նախ առաջինը կնշեմ թիմային աշխատանքը, սովորել թիմում աշխատել, ու հետագայում իրենք կարող են դա օգտագործել ցանկացած ոլորտում, իրենց աշխատանքում կապ չունի ինչ կընտրեն, իրենց մասնագիտությունը։ Բացի դրանից քրտնաջան աշխատանք, իհարկե, ճիշտ է մարզիչը, ես որպես մարզիչ իրենց կարող եմ օգնել տեխնիկայի վրա աշխատել եւ այլն, բայց իրենք իրենց մեջ պիտի ունենան այդ մոտիվացիան, որպեսզի կարողանան քրտնաջան աշխատել ու մրցակցության մեջ մնալ, մանավանդ վերջին տարիներին, երբ որ շատ մեծացել է թիվը մասնակիցների Հայաստանում, ու անընդհատ մրցաշարեր ենք անցկացնում, օրինակ մի մրցաշարում մի երեխա է հաղթում, մյուս մրցաշարում այդ երեխան պարտվում է, ու ոնց որ կարողանում ենք այդ մրցակցության մեջ մնալ, պայքարել, բալանսը պահել։ Իսկ ֆեդերացիայում միայն պրոֆեսիոնալ դասընթացներ, թե սիրողական դասընթացներ կան։ Սիրողական անցկացնում ենք, բայց ոչ այդքան շատ, որովհետև ավելի շատ մենք կենտրոնում ենք հենց պրոֆեսիոնալ մարզիկների առաջ տանելու վրա, բայց երբ որ երեխաներ կան, որ ուզում են ուղղակի սիրողական մասնակցել, տարիքը արդեն անցել է, միգուցե 12 տարեկանից են սկսում կամ 13 կամ ավելի մեծ, իրենց իհարկե թողնում ենք, որ իրենք էլ մասնակցեն մարզումներին, որովհետև ինչու ոչ շփվում են իրար հետ, շատ կարևոր է այդ ամեն ինչը, որ մտնեն ոլորտի մեջ, միգուցե սիրեն ոլորտը, օրինակ ունենք մի քանի երեխաներ, ավելի մեծ տարիքի 15-16 տարեկան, որ նոր են սիրահարվել է սպորտին, փոքր ժամանակ չեն իմացել դրա մասին, ու իրենց մենք հիմա պահում ենք որպես մրցավարներ, ու հետագայում նույնիսկ նաև կարող ենք որպես մարզիչներ պահել, ինչը մեր նպատակներից մեկն է մեր ֆեդերացիայի։ Իսկ երբ որ երեխաները գալիս են ընդունվելու, ընդունելության հատուկ ձև կա, որ երեխան կա հատուկ կարգ, թե ովքեր որ ցանկանում են կարող են ընդգրկվել։ Իրականում ովքեր որ ցանկանում են կարող են ընդգրկվել, բայց կախված է արդեն մարզադպրոցներից, որտեղ մենք սերտ համագործակցում ենք մարզադպրոցների հետ եւ Երևանում եւ մյուս քաղաքներում, Գյումրի, Վանաձոր, Իջևան եւ Սպիտակ քաղաքներում, այնպես որ ամեն քաղաք, ամեն մարզադպրոց իր կարգն ունի, պիտի մեզ հետ կապվեն եւ մենք կապվենք այդ քաղաքների մարզադպրոցների հետ ու իրենց տեղեկացնենք։ Իսկ որ մարզերում եք նկատում, որ մարզում ամենաշատ հետաքրքրվածությունն է այս սպորտի հանդեպ։ Տավուշի մարզում, քանի որ Իջևան քաղաքում իմ հորաքույրը, որ նշեցի խորհրդային միության չեմպիոն, Վարդիթեր Պողոսյանը, ինքը երկար տարիներ ընտեղ է ապրել ու աշխատել մարզադպրոցում, այս վերջին տարիներին շատ աչքի են ընկնում իր երեխաները հենց, ու բոլոր մեր պատանեկան մրցաշարերում մինչև 13, մինչև 15 տարեկաններում միշտ իրենք կան երեխաները առաջին տեղերում, երկրորդ տեղերում, այնպես որ շատ առաջ է տանում իմ հորաքույրը Իջևանում, բայց մյուս մարզերը, մյուս քաղաքները իհարկե չեն զիջում, նույնպես մեծ հետաքրքրությամբ առաջ են գնում։ Լիլի ջան, փոքր նաև անդրադառնանք հոկտեմբերին անցկացված միջոցառմանը, որը Հայաստանում տեղի ունեցավ, նշեցիք, որ շատ լավ արդյունքներ ունեցաք, իսկ կազմակերպչական աշխատանքները միջազգային մրցաշար Հայաստանում իրականացնելը դժվարություններ եղան, թե հեշտ եղավ ամեն ինչ։ Իրականում դժվար էր, ինչ առումով, որ ոնց որ միջազգային մյուս մրցաշարերում ունենում են մեծ թիմ, քանի որ իրենց ֆեդերացիան էլ արդեն մեծ թիմից է բաղկացած, բոլոր ադմինիստրատոր, SSS, մի քանի բաժիններ, իսկ մեզ մոտ մենք ավելի փոքր ֆեդերացիա ենք, փոքր, այսպես ասած, թիմով, ու մի քիչ դժվար էր այդ առումով, որ օրինակ
պետք է հյուրանոցները կազմակերպել, տրանսպորտ եւ ամեն ինչ առանձին, բայց մենք իհարկե համագործակցում ենք քաղաքապետարանի հետ, ու ոնց որ միասին կարողացանք առաջ տանել մեր նպատակը, բայց նաեւ նշեմ, որ 4 երկիր էին մասնակցում ընդամենը, որը քիչ է իրականում ընդհանուր միջազգային մրցաշարերի համեմատ, այդ առումով որպես նոր փորձ մեզ համար դա լավ, այսպես ասած, փորձ էր, դաս էր, որպեսզի հետագայում եթե ավելի շատ թիմեր լինեն, կկարողանանք արդեն ավելի հեշտ կազմակերպել։ Իսկ ինչ այս տարվա ճիշտ է տարին արդեն կարճ ժամանակ է մնացել ավարտվել, բայց կան միջոցառումներ էլի կազմակերպված մրցումներ թե Հայաստանում, թե Հայաստանից դուրս։ Այս պահին չունենք, հիմա արդեն ոնց որ այդ ժամանակն է եկել, որ նոր տեխնիկաներ սովորենք, որպեսզի մյուս տարվա համար արդեն պատրաստվենք։ Հաջորդ տարի արդեն փետրվարին ունենք դպրոցականների առաջնություն, հետո մարտին ունենք փոքր տարիքային մասնակից երեխաների առաջնություններ, այնպես որ այս պահին այդ ընթացքն է, որ պետք է սենց պարապմունքներով առաջ գնանք ու պատրաստվենք արդեն հաջորդ տարվան։ Իսկ հետագա գործունեությունը ֆեդերացիա ինչպես եք պատկերացնում, մարզերի ընդլայնում, մարզասրահների ընդլայնում կա նման նախագիծ, որ այլ մարզերում էլ ավելի շատանա։ Այս պահին հենց իրականում մենք մտածում ենք Աբովյան քաղաքում մարզադպրոցների հետ խոսել, որպեսզի բադմինտոնը այստեղ նույնպես բերենք, զարգացնենք։ Մյուս նպատակները հենց մեր եղած մարզադպրոցներում եւ քաղաքներում բադմինտոնին աջակցել ավելի շատ ու առաջ տանել, նոր երեխաների բերել ու դրա այս նպատակներին հասնելու համար մենք համագործակցում ենք նաեւ բադմինտոնի Եվրոպական կոնֆեդերացիայի հետ, մարզիչներին եւ մրցավարներին տալով կրթական այդ դասընթացները եւ բացի դրանից մենք նաեւ պատրաստ ենք նոր մարզադպրոցներին տալ մարզագույք, որպեսզի երեխաներ կարողանան հավաքել, դա շատ մեծ օգնություն կլինի մարզադպրոցներին, մեծ քայլ կլինի, այնպես որ մենք պատրաստ ենք համագործակցությունների։ Լիլիթ ջան, ու տարբեր սպորտաձևերի մասին, երբ որ խոսում ենք մարզիչների հետ, ամենակարևոր քայլերից, երբ որ երեխաների հանդեպ հետաքրքրվածությունը մեծացնելու համար, դպրոցներում, մանկապարտեզներում այցելելը, նրանց մեջ դասեր տալը, այդ կա ցանկություն նաև դպրոցներ եւ մանկապարտեզներ մուտք գործել եւ նաև այդտեղ զարգացնել։ Իրականում եղել է այդ ծրագիրը մենք ունեցել ենք shuttle time-ը կոչվում անգլերենով, հայերեն փետրագնդակի ժամանակ կարելի է թարգմանել։ Դա նորից Badminton Europe-ի հետ էինք համագործակցել ու իրենց հետ էինք բերել Հայաստան։ Իմ հայրիկը եւ ֆեդերացիայի նախագահ Հովհաննես Խաչատրյանը մեծ ջանքերով կարողացան մի քանի դպրոցներում բերել բադմինտոն ու այս պահին ունենք մասնակիցներ, ունենք մարզիչներ, խաղացողներ, այնպես որ այս պահին ոնց որ դրանով բավարարվել ենք եւ փորձում ենք առաջ գնալ մյուս քաղաքներում շարունակել։ Եվ Լիլիթ ջան, մեզ դիտող շատ երիտասարդներ, երեխաներ ինձ թվում է ցանկություն կունենան եւ կցանկանան ընդգրկվել ֆեդերացիայում, ինչ է անհրաժեշտ, երբ է լինում ընդունելություն, ինչ ձևով է ընթանում, նաեւ դրա մասին փոքր անդրադառնանք։ Հիմնականում ընդունելություն անում ենք ամռան վերջին օրերին, ինչպես դպրոցներում, բայց եթե ինչ-որ հետաքրքրած մարդիկ են լինում տարվա ընթացքում, նույնպես կարող են զանգահարել մեզ կամ գրել մեր Facebook-յան կամ Instagram-յան էջերին, մենք փորձում ենք բոլորին ընդառաջել, որպեսզի ինչքան հնարավոր է շատ մարդիկ լինեն բադմինտոնում ու մենք կարող ենք նաև առաջարկել մեր տարբեր ծրագրերը եւ ինչպես նշեցի մրցավարական, մարզչական, այսինքն եթե նույնիսկ տարիքով չի համապատասխանում ընդունելությանը, մինչև 12-13 տարեկանից բարձր են, կարող են նաև լինեն մեր ֆեդերացիայում ուրիշ թեկուզ կամավորական, ուրիշ պոզիցիաներում, ասենց ասած։ Շնորհակալ եմ շատ Լիլիթ ջան, հետաքրքիր զրույցի համար եւ մաղթում եմ ֆեդերացիայի նորանոր մրցումներ, հաջողություններ եւ հուսով եմ այդ հաջողություններից հետո կրկին կհանդիպենք եւ կկիսվենք։ Շատ շնորհակալ եմ։ Սիրելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ այսօր զրուցում ենք Հայաստանի բադմինտոնի պատանեկան հավաքականի մարզիչ Լիլիթ Պողոսյանի հետ։ Այս պահին առաջարկում եմ դիտենք տեսահոլովակ, վերադառնանք եւ շարունակենք հաղորդումը։
Մենք շարունակում ենք հաղորդումը հարգելի հեռուստադիտողներ եւ նշեմ, որ 1830 թվականի այսօրն է ծնվել հայ բանաստեղծ Ռափայել Պատկանյանը։ Նրա Պանդուխտ հայի Փարեզ Առավոտյան երկշինակած, երեկոյան երկշինակած Հայոց գինի, Թիֆլիսի քեֆ եւ այլ ստեղծագործություններ լույս են տեսել 1850-ից 51 թվականներին Արարատ շաբաթաթերթում։ Ռափայել Պատկանյանը ձգտել է իր խոսքին տալ ժողովրդին հարազատ, կենթանի, կենսուրախ արտահայտություն։ Նրա լեզվական հայացքներն իրենց արտացոլումն են գտել Արաքսի արտասուքը Քաջ Վարդան Մամիկոնյանի ստեղծագործություններում։ Մեծ է եղել Պատկանյանի հայրենասիրական ստեղծագործությունների ազդեցությունը իր ժամանակի երիտասարդության վրա։ Բացի բազմաթիվ պոեմներից, բանաստեղծություններից, պատմվածքներից գրող ունի նաև երգիծական պատմվածքներ գրված Նոր Նախիջևանի բարբառով։ Այսօր նոյեմբերի 29-ը ծնվել նաև հայ գրող, արձակագիր Սերո Խանձադյանը։ Խանձադյանին ճանաչում է բերել Հողը վեպը։ Քարակերտը լքելով եւ Արարատյան դաշտ տեղափոխվելով չէ որ պետք է լուծվի քարակերտցիների բարեկեցության խնդիրը, այլ ապառաժները փշրելով եւ հողը ծաղկեցնելով։ Սա է երկում բարձրացվող գլխավոր հարցը։ Այնուհետև լույս է տեսել Խանձադյանի լահ համագը Որոտանի կիրճում, Քարանձավի բնակիչները, մանկական ստեղծագործություններ, կարմիր շուշաներ, պատմվածքների ժողովածուները։ Խանձադյանին ժողովրդավարությունը է բերել Մխիթար Սպարապետ պատմավեպը։ Շարունակելով հայ պատմավիպագրության ավանդները գրողը արդիականության տեսանկյունից դիտել է հայ ժողովրդի պատմության հերոսական էջերից մեկը։ Խանձադյանը պատմվածքից պատմված գրքից գիրք ամբողջացնում է իր ժամանակակից կերպարը, բացահայտում նրա ներաշխարը։ Նա պարգևատրվել է հայրենական պատերազմի երկրորդ աստիճանի կարմիր աստղի, կարմիր դրոշի, աշխատանքային կարմիր դրոշի եւ պատվոնշան շքանշաններով։ Իսկ հիմա հարգելի հեռուստադիտողներ առաջարկում եմ ծանոթանանք Տավուշի լեռների անտառապատ լանջերին, բնության եւ ճարտարապետության ներդաշնակության մեջ վերխոյացած մակարավանքի հետ, որը Հայաստանի ամենակարևոր, գեղեցիկ եւ հոգեվոր պատմական վայրերից մեկն է, որը կառուցվել է 13-րդ դարում։ Իսկ հիմա հարգելի հեռուստադիտողներ առաջարկում եմ դիտենք պատրաստված տեսանյութը։ Տավուշի անտառապատ լեռների գրկում Աչաջուր գյուղից դեպի հարավ-արևմուտք անտառապատ լանջերում թաքնված է հայկական միջնադարյան ճարտարապետության իսկական գոհարներից մեկը՝ մակարավանքը։ Այն ոչ միայն կրում է 13-րդ դարի վանական համալիրի ճարտարապետության կատարելիությունը, այլ նաև վարպետների հոգու շունչը, զարդաքանդակների անսպառ երևակայությունն ու հայկական արվեստի ճշգրիտ նկարագրությունը։ Վանքը երբեմն կոչվել է նաև Ագրավավանք, իսկ Կիրակոս Գանձակեցին մեզ թողել է կարևոր մի վկայություն։ Նա պատմում է, թե ինչպես Հաթերքի իշխան Վախթանգի կինը Արզու Խաթունը իր դստեր հետ վարագույր է գործել հատկապես այս վանքի համար։ Ժողովուրդը Մակարավանքի մասին պատմում է մի լեգենդ։ Ըստ լեգենդի վանքը կառուցել են Մակար անունով վարպետը ու նրա որդին։ Որդին եղել է Նախշերի հմուտ վարպետ, նա քարն էր մշակում, հայրը շարում։ Կառույցի պատերը օր-օրի բարձրանում էին կտրելով նրան հողից ու կյանքից։ Մակարն անգամ գիշերում էր կիսակառույց պատերի վրա, շինությունը շուտ ավարտելու համար։ Օրերից մի օր վարպետ Մակարը նկատում է, որ քարերը իրար չեն բռնում, զարդաքանդակներն էլ նույնը չեն։ Վերևից հարցնում է որդուն, թե ինչ է պատահել, պատասխանում են, որ նա հիվանդ է։ Մակարը հասկանում է, որ որդին այլևս չկա, վարպետը սակայն ըստ ավանդույթի Սուրբ Տաճարի շինարարությունը կիսատ չի թողնում։ Կառուցումից հետո արդեն վանքի գագաթից ցած է նետվում ու մահանում։ Վարպետին թաղում են վանքի պատի տակ եւ վանքն էլ անվանում Մակարավանք։ Այս պատմությունը այնքան հուզիչ էր, որ կարծես մուգ վարդագույն քարերն այսօր էլ պահում են այդ ցավը եւ այդ սերը վարպետության նկատմամբ։ Մակարավանքը բաղկացած է հին եկեղեցուց, գլխավոր եկեղեցուց, գավթից, Աստվածածին եկեղեցուց, նշխարատնից, մատուռից, աղբյուրից, պարիսպներից, գերեզմանոցից, բնակելի է օժանդակ շինություններից։ Գլխավոր եկեղեցին գմբեթավոր դահլիճի տիպի միջին չափի շինություն է, արտաքինից երկարավուն, ներսից խաչաձև հատակագծով։ Տարիներ առաջ Մակարավանք գնալը դժվար էր, իսկ այժմ Աչաջուր գյուղից նորակառույց եւ ասֆալտապատ ճանապարհով կարճ ժամանակում կարելի է հասնել
կայացնել այնտեղ։ Բնությունն ու կառույցի ներդաշնակությունը այստեղ այնքան ամբողջական են, որ թվում է վանքը չի կառուցվել, այլ պարզապես դուրս է եկել ժայռերի սրտից։ Մենք շարունակում ենք հաղորդումը հարգելի հեռուստադիտողներ, իսկ հիմա հերթը օգտակար խորհուրդներին է եւ այսօր խոսելու ենք վարսակի մասին։ Վարսակը մեծ քանակությամբ բնական հակաօքսիդանտներ է պարունակում, որոնք, ինչպես գիտեք, բարդացնում է օրգանիզմի դիմադրողականությունը տարատեսակ վարակների ու արտաքին միջավայրի վնասակար ներգործությունների հանդեպ։ Այն հարուստ է ֆոսֆորով, երկաթով, կալցիով, որոնք խիստ անհրաժեշտ են օրգանիզմին։ Վարսակը ունի ստամոքսի լորձաթաղանթը պաշտպանող հակաբորբոքային հատկություն։ Այդ պատճառով այն կարելի է ուտել փքվածության և ստամոքսի ցավի դեպքում։ Այն հրաշալի մաքրում է ստամոքսը վնասակար նյութերից, կանխելով քաղցկեղի, գաստրիտի և խոցի զարգացումը։ Այն հարուստ է բիոտինով, որն օգտակար է մաշկի համար և կանխում է դերմատիտը, նվազեցնում վնասակար խոլեստերինի մակարդակը։ Վարսակը դյուրամար սննդամթերք է, պարունակում է նաև կալիում, նատրիում, մանգան, ցինկ, պղինձ, բոր, B1, B2, PP և վիտամիններ, որոնք նպաստում են արյան մեջ շաքարի բնականոն մակարդակի պահպանմանը։ Այսքան օգտակար հատկությունների հանդերձ վարսակը ունի նաև հակացուցումներ։ Վարսակը առաջին հերթին հակացուցված է նրանց համար, որոնք չեն կարողանում հեշտությամբ մարսել ձավարեղենը։ Հակացուցված է նաև երիկամային և սրտային անբավարարության դեպքում։ Բացի այդ, այն պետք է չափավոր ուտել, քանի որ չարաշահելու դեպքում կարող է մեծ վնաս հասցնել օրգանիզմին։ Իսկ հիմա հարգելի հեռուստադիտողներ, պատկերացրեք մի երկիր, որտեղ բջջային հեռախոսները ավելի շատ են, քան մարդիկ։ Հանրահայտ Տիտանիկը նախագծվել է հենց այս երկրում։ Քաղաքների փողոցներում գրեթե բացակայում են հետիոտնի համար նախատեսված զեբրերը։ Կարծում եմ, մեզ դիտող ամենաճանապարհորդասեր հեռուստադիտողները արդեն գիտեն, որ կռահել են, որ երկրի մասին է խոսքը։ Խոսքս Իռլանդիայի մասին է, որի մասին ունեմ պատրաստած տեսանյութ եւ առաջարկում եմ միասին այն դիտենք այս պահին։ Իռլանդիան գտնվում է Եվրոպայի հյուսիս-արևմուտքում, զբաղեցնում է Իռլանդիա կղզու 5/6 մասը։ Կղզին ծածկված է կանաչ մարգագետիններով, որի համար Իռլանդիային հաճախ կոչում են կանաչ երկիր կամ զմրուխտե կղզի։ Իռլանդիայի տարածքի մեծ մասը հարթավայրային է, հարավ-արևմուտքում ծովափին մոտ ձգվում է Կեռի լեռները, արևելքից ողողվում է Իռլանդական ծովով, հյուսիսային և Սուրբ Գեորգի նեղուցներով, իսկ հարավից, հյուսիսից և արևմուտքից Ատլանտիկ օվկիանոսով։ 12-րդ դարում Իռլանդիային սկսեցին նվաճել նաև անգլիացիները։ Իռլանդացիները խոշոր հաղթանակ տարան, երբ 1921 թվականին երկիրը հռչակվեց դոմինիոն անգլիական թագուհու գերագահության ներքո։ 1973 թվականին Եվրամիության անդամ, իսկ 1994 թվականին հանրապետության նախագահի գլխավորությամբ, բայց Մեծ Բրիտանիային այնուամենայնիվ հաջողվեց Իռլանդիայից պոկել նրա հյուսիսային մասը, Հյուսիսային Իռլանդիան։ Երկրի խոշոր գետը Շանոնն է, որից բացի խոշոր են Լի, Շուր և Բան գետերը, իսկ լճերից Լոխ Նեյը, Լոխ Դերգը, Լոխ Մասկը։ Տարածքի 15%-ը զբաղեցնում են տորֆաբեր ճահիճները։ Երկրի կլիման բարեխառն օվկիանոսային է։ Կղզու արևմտյան ափերը ողողվում է հյուսիսատլանտյան տաք հոսանքը, որի շնորհիվ կլիման մեղմ է։ Իռլանդիայի բուսական աշխարհը համեմատած Մեծ Բրիտանիայի աղքատ է։ Այստեղ աճում է 1300 տեսակի բույս, որոնք հանդիպում են նաև Եվրոպայում։ Իռլանդիայի կենդանական աշխարհը ավելի աղքատ է, քան Եվրոպայում և Մեծ Բրիտանիայում։ Գյուղական բնակչությունը հիմնականում ապրում է առանձին ագարակներում, որոնք շրջապատված են վարելահողերով ու արոտավայրերով։ Տնտեսության հիմնական ճյուղը գյուղատնտեսությունն է։ Նրա հիմնական ուղղվածությունը անասնապահությունն է, խոզաբուծությունը և ոչխարաբուծությունը, զարգացած է արդյունաբերությունը, հիմնականում գյուղատնտեսական հումքի մշակումը, արտադրում են մսի և կաթնամթերքի պահածոներ և յուղ, մեծ նշանակություն ունի գարեջրի և շաքարի արտադրությունը։ Վերջին շրջանում զարգացում են ապրում տեքստիլ, կարի, քիմիական արդյունաբերությունները, մեքենաշինությունը և էլեկտրոնիկան։ Ազգային կազմը միատարր է, 98%-ը իռլանդացիներ են, ապրում են նաև անգլիացիներ, շոտլանդացիներ և հրեաներ։
Սիրելի հեռուստադիտողներ, հաղորդման վերջում նշեմ, որ օրեր առաջ Ժնևում տեղի ունեցած աճուրդում Նապոլեոն Բոնապարտին պատկանած զարդը վաճառվել է 4,4 միլիոն դոլարով։ Սա 30 անգամ ավելի է, քան զարդի սկզբնական գնահատված արժեքը։ Ֆրանսիական կայսրը այս զարդը կրել է իր հայտնի երկգագաթանի գլխարկի վրա հատուկ առիթներին, բայց զարդի պատմությունը դրամատիկ բնույթ ունի, այն կորել է Վաթերլոյի ճակատամարտից Նապոլեոնի փախուստի ժամանակ, իսկ հենց այս զարդը վերջում ընկել է Պրուսիայի արքայի ձեռքը։ Շրջանաձև զարդը, որի տրամագիծը 45 մմ է, կենտրոնում ունի 13 կարատ օվալաձև ադամանտ, որի շուրջը երկու շարքով դասավորված են մոտ 100 ադամանդներ տարբեր ձևերի և չափերի։ Հարգելի հեռուստադիտողներ, այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, շնորհակալություն եմ հայտնում մեզ հետևելու համար, ձեզ մաղթում եմ հաճելի ուրախ օրվա շարունակություն, իսկ մենք արդեն կհանդիպենք վաղը։